Հաջորդ հարցի համար Արման Բաբաջանյան, Լուսավոր Հայաստան, խնդրեմ պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք արդեն մի քանի օր է հումանիտար առաքելություն ենք ուղարկել Սիրիա եւ բազմաթիվ գիտեք անհանգստություններ կան իրավապայմանագրային հիմքերի հետ կապված, բայց ես ուզում եմ անդրադառնալ, քանի որ մենք ծրագիր ենք քննարկում հանգամյա, երեք պաշտպանության նախարարը բառացի ասել էր, եթե լինեն այնպիսի հանգամանքներ եւ եթե անհրաժեշտություն լինի նաեւ ռազմական գործողություններին մասնակցելու, Հայաստանն անպայման դա կանի։ Հարց, խնդրում եմ նշել, ինչ հնարավոր անհրաժեշտությունների առաջացման դեպքում կարող է մենք Սիրիայում ուրեմն ներգրավենք ռազմական գործողություններին եւ ընդհանրապես ինչ ռիսկեր են հաշվարկվել, ինչպես են հաշվարկվել, արդյոք մենք մեր ներկայությամբ չենք թիրախավորել հենց համայնքը, հայ համայնքը Սիրիայում եւ Հայաստանը առհասարակ, եւ երբ ենք ծրագրում դուրս գալ այնտեղից։ Սա մեկ, եւ երկրորդ, ես կուզեի, որ մենք խոսեինք նաեւ գազի գնի հետ կապված հարցին։ Դուք նախորդ տարեվերջի վերջին օրը հայտնեցիք, որ գազի գինը ստեյության փոխվելու է, եւ ասացիք, որ Հայաստանի քաղաքացիները իրենց գրպանից եւ Հայաստանի դրանից հետո Մոսկվայում հայտնեցիք, որ մենք բյուջեից չենք սուբսիդավորելու այդ 15 դոլարը։ Վերջերս Գազպրոմի ներկայացուցիչը հայտարարեց, որ խնդրով շուրջ դերևս բանակցություններ են ընթանում եւ գուցե այդ բանակցությունները մի երկու ամիս էլ երկարաձգվեն։ Եթե արդյունքում այս բանակցությունների չգտնվեն այդ ծախսերի կրճատման հնարավոր ուղիները, կստացվի, որ արդեն փաստորեն ներքին պարտք է կուտակվում, արդյոք մենք ունենք մոտավորապես պատկերացում, թե ինչպես ենք այդ պարտքը մարելու, ինչ գույքով կամ խնդրեմ։ Ասենք ես ձեր մտքերի ընթացքը անկեղծ ասած չեմ հասկանում, իսկ ով ասեց, որ ներքին պարտքը կուտակվել։ Ես շատ հստակ այդ մասին հայտարարել եմ, եւ դուք եւ հետաքրքիր, ես ասել եմ, որ գազի գինը չի բարձրանալու, դուք ասում եք, որ հայտարարել եմ, որ գազի գինը փաստորեն արդեն բարձրացել է։ Պետության համը, պետությունը գազ չի գնում, գազ գնում է Գազպրոմ Արմենիա ընկերությունը, եւ Գազպրոմ Արմենիա ընկերությունը ինչքանով է գնում գազը, այդ ուրիշ թեմա է։ Իսկ պետությունը գործ ունի Հայաստանի Հանրապետության սպառողների հետ, եւ մենք ասել ենք, որ 2019 թվականին չի բարձրանա գազի գինը, եւ բանակցությունները վերաբերվում է մեր շահերի պաշտպանությանը։ Եվ ես այս թեմայով բազմիցս արտահայտել եմ, եւ այստեղ կա հայ-ռուսական հարաբերությունների հարթության վրա հարցի քննարկման անհրաժեշտություն, եւ կա Եվրասիական տնտեսական միության շրջանակում այդ թեմայի քննարկման անհրաժեշտություն, եւ մենք իհարկե պետք է այդ քննարկումներն իրականացնենք եւ պետք է Հայաստանի շահերը պաշտպանենք։ Ինչ վերաբերում է ներքին պարտքի կուտակմանը, դուք արդեն եզրակացություններ եք արել, ձեր խոսքի մեջ ակնառ կար նույնիսկ այն հայ-ռուս գազարդի հայտնի պայմանագրի սխեմաներին եւ այլն, այդպեսի բան չկա եւ չի լինելու։ Մենք չենք պատրաստվում, համենայն դեպս այս պահին մենք 2019 թվականի հետ կապված որևէ այդպիսի սխեմա չի աշխատում, եւ մենք ընդհակառակը խնդիր ենք դնում Գազպրոմ Արմենիա ընկերության եւ այդ համակարգի օպտիմալացման եւ արդյունավետության բարձրացման ուղղությամբ, եւ մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Ինչ վերաբերվում է Սիրիային, դուք ինքներդ ասացիք, որ Սիրիա մենք ուղարկել ենք հումանիտար առաքելություն, եւ Սիրիա մենք ունենք հումանիտար առաքելություն։ Ինչ վերաբերվում է պաշտպանության նախարարի պատասխանին, այդ պետք է պարզել, թե ինչ հարց է հնչել եւ ինչ հարցի համատեքստում է նա այդպիսի հայտարարություններ անել, մենք նման պլաններ չունենք։ Արձագանքի համար պարոն Բաբաջանյան, խնդրեմ։ Ես նոր հարցով հանդես կգամ, ի վերջո մենք ծրագիր ենք քննարկում, բայց ամեն ինչ որոշում են կադրերը։ Դուք անցյալ տարի վերջին հոկտեմբեր ամսին նույն ամբիոնից հայտարարում էիք, որ անտանելի հիասթափություն ու ստրես եք ապրել, խոսելով մարդկանց մասին, բառացի մեջ բերեմ, ովքեր հանդես գալով որպես հեղափոխության ամենաջերմերանդ պաշտպան, ամենասկզբունքային, ամենամաքուր ու մի քանի շաբաթվա մեջ քանդու քարապ են եղել։ Դավոսից էլ դուք հայտարարեցիք, որ ստեյության մասնավոր սեկտորից ինչ-որ անհատների հետ եք հանդիպել եւ նրանց նախարարի աշխատանք եք առաջարկել, բայց նրանք ցածր աշխատավարձի պատճառով չեն համաձայնել մաս կազմել կառավարության, կամ այդպիսի տպավորություն եմ ունեցել ձեր խոսքից, հաշվի առնելով, որ որևէ մեկին չեք ազատել կաբինետից եւ կաբինետի հիմնական մասը վերանշանակվել են
Ուզում եմ ուղղակի հասկանալ նրանք վերանշանակվել են բոլորը, որովհետև նոր կադրեր չեք կարողացել գտնել ցածր աշխատավարձի պատճառով, թե այլ պատճառներ կան։ Գիտեք, նախ Դավոսի հետ կապված, ես Դավոսում ոչ մեկի նախարարի կարգավիճակ չեմ առաջարկել։ Ո՞։ Հա, բայց Դավոսում ես ոչ մեկին, ոչ մի բան չեմ առ։ Ես արնկարագրել եմ պրոցեսը, որ պետական կառավարման համակարգում այսպիսի խնդիր կա։ Այո, եղել են դեպքեր, երբ որ մարդկանց մենք հրավիրել ենք աշխատելու, բայց ինքը ասել է, որ ես հիմա օրինակ 9 միլիոն աշխատավարձ եմ ստանում, ես չեմ կարող 9 միլիոնանոց աշխատավարձը թողնել և գալ, ասենք, 400,000 կամ 1 միլիոն դրամով աշխատել, որովհետև ոչ միայն այն պատճառով, որ ոչ թե այն պատճառով, որ չեմ ուզում, այլ որովհետև պլանավորել եմ, պայմանագիրում եմ աշխատանքի, վարկ եմ վերցրել, հիփոթեկ եմ վերցրել և պետք է այդ փակեմ, ուղղակի որ դուրս գամ շատ դժվար իրավիճակում կլինի։ Ինչ վերաբերում է ձեր ասած առաջին հայտարարությանը, ես չեմ ասել կոնկրետ այս մարդը, ես չեմ ասել, որ խոսքը նախարարի մասին է, և ես ընդհանրապես խոսել եմ պետական կառավարման համակարգում աշխատանքի անցած մարդկանց մասին, և այդ համակարգում բազմաշերտ են, և եթե ուշադրի լինեք, այդ համակարգում կադրային փոփոխություններ եղել են, կան և կշարունակեն։